Ասա, մերիկ ջան, դու ասա։ Պարոն Սիմոնյան, նախ Իրանի հետ կապված ինչ են անում իշխանությունները, այս սրա հետ կապված ինչ մտահոգություններ ունեք, արդյոք Սյունիքը կարող է այս իրավիճակում տուժել։ Դե Իրանի հետ կապված կարծում եմ ՄԱԳՆ-ի հայտարարությունից զատ եւ իմ հայտարարությունից զատ որևիցե բան ավելացնելու չկա, ցավալի է, ուշի ուշով հետևում ենք, բայց այս պահի դրությամբ տենց մտահոգություն չկա, որ դա կարող է ինչ-որ ձևով ազդեցություն ունենա մեր հարևանի հետ հարաբերություններին, որովհետև նախ եւ առաջ դուք գիտեք, որ խոսակցությունը շարունակվում է եւ կան կոնկրետ գործընթացներ, որոնք որ հիմա ընթացքի մեջ են եւ նման բան այս պահի դրությամբ մենք չենք տեսնում։ Բայց գնահատել եք ռիսկը։ Իհարկե, հենց ամենահենց նույն րոպեին։ Չի հայտնում, վերջին օրերին միայն հատիկ առ հատիկի մասին գրառումներ են ԱԳՆ-ի հայտարարությունը, վարչապետը հանդիսանում է կառավարության ղեկավարը։ Դուք ասում եք գնահատել եք, այո, գնահատել ենք, քննարկել ենք, հենց գործողությունները սկսվելուն անմիջապես հետո, շատ վաղ ժամի, կարելի ասել, լույսը չբացված, այո, քննարկել ենք եւ ինչի հետ կապված պետք է մենք գտնվում ենք կապի մեջ մեր միջազգային գործընկերների հետ եւ այս պահի դրությամբ որևիցե բան, որ ավելացնելու կա, բացի ԱԳՆ-ի հայտարարությունից, չկա։ Ռիսկերի գնահատում, այսինքն արվել է Ադրբեջանից սպասվող վտանգները։ Առաջին րոպեներից, ոչ միայն Ադրբեջանից սպասվող, այլ նաև հետագա հնարավոր զարգացումները հենց Իրանի ներսում, մեր սահմանների վրա, պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ որևիցե հոսք այնտեղից չկա, մեր սահմանը որևիցե նման բան չի արձանագրել եւ մնացածը արդեն գիտեք, էլի ավելի բան չասեմ։ Ադրբեջանում նաև հայեր են մնացել, տեղեկություններ ունեք, Ադրբեջանում հայեր են մնացել, որովհետեւ այո, օդանավի հետ կապված, այո, ստեղ էլ ադրբեջանցիներ են մնացել, գնացել, չէ, այս պահին, հա, մնացել էին ու գնացել են, չէ, մնացել են, որ գնացել են, չէ, այս պահին որևիցե տեղեկություն չունեմ, ճշտեմ ասեմ, հիմա ինչ որ չգիտեմ, չեմ կարող խոսել, ինչ։ Դե թիվ 1 ռիսկը այն է, որ կարող է այդ պատերազմը շատ երկար տևել եւ այլ բնույթի վերածվել, ինչպես նաեւ այլ երկրների ներառվածությունը։ Մեզ ստաբիլ հարևան է պետք եւ այն ինչ որ տեղի է ունենում մեր համար անընդունելի է։ Այսպես կոչված Զանգեզուրի միջանցք։ Մոռացեք Զանգեզուրի միջանցք, մոռացեք Զանգեզուրի միջանցքը, լինելու են ճանապարհներ, դրա մասին խոսել ենք, դրա որակումները, դրա իրավական ձևակերպումները բազմիցս տրվել են։ Տեսել եք նաև, որ Ադրբեջանից հնչում են արտահայտություններ, որոնք ասում են մենք օրինակ կուզենայինք, որ ամբողջ Ադրբեջանը միջանցքի վերածվեր եւ այլն եւ այլն։ Դրա համար դրա հետ կապված կարծում եմ ամեն ինչ ասվել է։ Հիմա նորից նույն բանը կրկնելը։ Սիմոնյան, նշեցի իրավիճակից երաշխիք, որ Ադրբեջանը չի օգտվի այս իրավիճակից։ Լուսինե ջան, ես քաղաքական առումով եմ ասում մոռացեք եւ ռազմական առումով էլ արդեն ռազմական գերատեսչության ղեկավարը կպատասխանի։ Այդ խոսակցությունը փակված է եւ այդ խոսակցությանը վերադարձ ոչ այն ժամանակ ա եղել, ոչ հիմա կա, ոչ էլ ապագայում կարա լինի։ Դրա հետ կապված իրանք հայտարարություն են արել։ Մենք մեր դիրքորոշումը ասել ենք, իրանք զարմանքով են մոտեցել։ Նա Ադրբեջանի նախագահը ասել է, ես զարմանում եմ ընդհանրապես, դուք ինչու եք դրանից տենց վատ վերաբերում։ Ադրբեջանի պաշտոնյան, որը որ զբաղվում է իրենց արտաքին քաղաքականությամբ եւ հանդիսանում է իրենց նախագահի խորհրդականը, ասել է, որ ինչ են հայերը տենց ցավագին տանում, մենք կուզենայինք, որ ամբողջ Ադրբեջանը լիներ միջանցք, իսկ հայկական կողմը ասում է, որ այո, Հայաստանի Հանրապետությունով կարող են անցնել տրանսպորտային միջոցներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, իրավազորության ներքո, եւ այդ դրա հետ կապված ներկայացվել է խաղաղության խաչմերուկ ծրագիր, այդ խաղաղության խաչմերուկ ծրագիրը քննարկվում է տարածաշրջանի բոլոր երկրների հետ եւ ոչ միայն տարածաշրջանի բոլոր երկրների հետ, եւ Հայաստանի Հանրապետությունը այո պատրաստ է բոլոր երկրների հետ, ինչպես Իրանի հետ եւ Վրաստանի հետ ունենք բաց սահմաններ մեր իրավազորության եւ օրենքների հիման վրա, դա անել։ Որևիցե նոր բան մի փնտրեք, չփնտրեք ու մի խոսեք։ Պարոն Սիմոնյան, այս պահին դա արդիական է։ Հա ջան։ Արդիական է խաղաղության խաչմերուկը այսպիսի պայմաններում, այսպիսի զարգացում։ Հենց այս պայմաններում է արդիական, որովհետև եւ տենց խոսք կա, չէ՞, ժողովրդական, որ մի դուռ բացվում է, մի դուռ փակվում է եւ հակառակ, երբ որ մի դուռ փակվում է, մի դուռ բացվում է։ Հիմա եթե դուք օրինակ համացանցում կա, հա, տեսնում եք քարտեզը, որտեղով են ինքնաթիռներ թռնում եւ ակնհայտ է, որ Հայաստանի եւ մեր տարածաշրջանը այս պահի դրությամբ փաստացի օդային միջանցքի է վերածվել քաղաքացիական ինքնաթիռների համար։ Այո, իհարկե արդիական է եւ ինքը նաև արդիական է այն առումով, որ դա ոչ միայն տնտեսական իմաստ ունի, դա նաև անվտանգային իմաստ ունի, որովհետև այդ կապը նաև իրանից տնտեսական շահեր է հետապնդում բոլոր երկրների համար։ Նորից եմ ասում, ժողովուրդ, նորից եմ ասում, պատերազմի հետ կապված ռիսկերը այսօր մինիմալ են եւ մենք պետք է աշխատենք, որ ընդհանրապես այն չեզոքացնենք եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այդ ուղղությամբ գործուն քայլեր է անում, ինչպես նաև օրինակ ես համարում եմ, որ նման գործուն քայլերից մեկը ձեզ հայտնի վարչապետի նախատեսվող այցն է Թուրքիա։ Այո, հաստատում եմ, այո, հաստատում եմ։ Ինչ օրակարգ։ Եկեք այդ հաստատեցի, բայց մնացածը արդեն վարչապետի գրասենյակը։ Այո, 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 հրավերի հիման վրա։ Թուրքական հարաբերություններից նաև այդ խաչմերուկի Բոլոր հարցերը տարածաշրջանային քննարկվելու են եւ ես կարծում եմ այդ այցը պատմական է, որովհետեւ Հայաստանի Հանրապետության ղեկավարը առաջին անգամ նման մակարդակի այց է իրականացնելու։ Լսեք, հիմա ես հիմա դժվարանում եմ անունը ասել, պաշտոնական աշխատանքային է, բայց որ դա երկկողմ այց է եւ հրավեր է արվել նախագահի կողմից եւ հենց այդ ֆորմատով է լինելու, այո։ Իսկ միջոցառման շրջանակում չէ, պարոն։ Հիմա չլսեցի ոչ մի։ Ակնկալիք այդ հանդիպումից հայ-թուրքական հարաբերություններին է վերաբերվում, թե նաև հայ-ադրբեջանական փոփոխություններ լինել։ Բոլոր հնարավոր։ Տեսեք, բոլոր հնարավոր հարցերին, որոնք որ հնարավոր կլինի քննարկել, այդ հարցերը կքննարկեն։ Ոչ մի արտառոց բան այս պահի դրությամբ չեմ կարող ասել, որովհետև չեմ բացառում որևիցե քննարկում։ Իսկ կարող ենք ենթադրել, որ Թուրքիան ուզում է միջնորդ լինել այս Ինչի մեջ միջնորդ լինել։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների։ Չեմ կարծում, որ նման գնահատականներ տալը ճիշտ է։ Ես կարծում եմ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը որևիցե մի երկրի, նույնիսկ ոչ տարածաշրջանային երկրի աջակցությամբ կամ որևիցե մի մայրաքաղաքում, եթե խաղաղության պայմանագիր ստորագրեն, դա կլինի բոլորի շահերից։ Բայց ինչպես տեսաք, խաղաղության պայմանագիրը Ադրբեջանը եւ Հայաստանը ավարտին հասցրեցին միասնական, եւ երկու կողմը կորոշեն էլի, երբ որ դրա ժամանակը գա, թե որտեղ կկնքեն, ինչ միջնորդություն կլինի, կլինի միջնորդություն, թե ընդհանրապես միջնորդության կարիք չի լինի, թե այլ ֆորմատ կլինի, որտեղ դիվանագիտական բանում տարբեր ֆորմատներ գոյություն ունեն, եւ ես չեմ բացառում, որ այլ ֆորմատների քննարկում նույնպես տեղի կունենա եւ ինչ-որ մի ֆորմատ կընտրվի։ Ինչ կազմով է լինելու։ Չգիտեմ, չգիտեմ։ Ինչ կազմով է Փաշինյանի այցը։ Չգիտեմ։ Պարոն Սիմոնյան, մտահոգություն կա ընդդիմադիր դաշտից, որ երբ որ չէ, պարզապես այո, սոլիդարություն։ Պարոն Սիմոնյան, մտահոգություն կա ընդդիմադիր դաշտից, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը Թուրքիա է գնում, այդ ընթացքում հնարավոր է նաև որոշակի առաջարկներ, պահանջներ Թուրքիայից դրվի Հայաստանի առջև։ Դուք հերքում եք, որ Թուրքիան կարող է ինչ-որ բան առաջարկել եւ Հայաստանը կատարել դա։ Չգիտեմ ինչ եք հարցնում ուզում հասկանալ։ Իսկ որ Փարիզ է գնում կամ Վաշինգտոնա կամ Մոսկվա է գնում կամ ինչ որ մի, ասենք, ինչ որ մի հատ ուրիշ երկրի ղեկավար է գալիս, մի տեսակ բան, լսեք, մեր ընդդիմությունը շատ թույլ ընդդիմություն է քաղաքականապես եւ քաղաքականությունից շատ հեռու է։ Իրանք նոր են սովորում քաղաքականությունը ինչ է, որտեվ իրանք իրենց ժամանակին քաղաքականություն չի եղել, եղել է մեկ անձի հրամայական եւ տենց խաղի կանոններ։ Իրանք նոր են սովորում ընդդիմություն լինել եւ ես ներողություն եմ խնդրում, բայց ես քաղաքագիտության հարցեր դասավանդելով, քաղաքագիտություն դասավանդելով չեմ զբաղվելու։ Թող գնան պարապեն, ասելիք ձևավորեն, գան, հետներս բանավիճեն։ Այդ բանավեճի վայրը այստեղ է, որտեղ իրանք չեն գալիս։ Թող գան բանավիճեն։ Լսեք, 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 ինչ կարող է այդ հարցը դրվի, իսկ կարող է մեծ նվերներ տա, իսկ կարող է Փաշինյան նվերներ տա, կարող է մի բաժան, այդ ինչ խոսակցություն է։ Պաշտոնյաները խոսում են, չէ՞, մամուլով։ Իսկ մեր պաշտոնյաները, իսկ մեր պաշտոնյաները, ներողություն, իսկ մեր համար մեր պաշտոնյաները չեն խոսում։ Ինչ են խոսում։ Մենք մեր դիրքորոշումը չենք ասում։ Ժամանակ ինչ ուզում են, Զանգեզուրի միջանցքի մասին նոր դեռ չեք խոսում։ Իսկ ով ասեց, իսկ ով, իսկ ով, իսկ ով, դե ձևակերպման խնդիր է, հիմա կարաս քաղաքական գործչին ասես քաղաքական գործիչ, կարաս ասես, որ ինքը քաղաքական գործիչ չի, սկսնակ է, լրագրողին կարաս ասես, որ ինքը վարձու կիլեր է, ինչ որ մեկից փող ա վերցնում, որ գա ես մի քաղաքական գործչին սպանի, կարաս ասես, որ ինքը արեստավարժ է։ Այդ գիտես ինչ է, ճաշակի հարց է, բայց իրողությունը մնում է հետևյալը։ Այն ինչ որ իրանք ասում էին, այն ինչ որ մեր լրատվամիջոցները հաճախ ասում են, հետո լույսը բացվում է, սկսում են բացատրել, թե ինչի, օրինակ, այդ լուրջ լրատվամիջոցի ասած իրականություն չդառավ։ Բայց ոնց ստացվեց, որ պատերազմից հետո ասում էին, որ ինքը չի կարողանալու բանակցել, բանակցեց եւ 17 կետանոց խաղաղության պայմանագիր բերեց, որը երկկողմ է բոլոր կետերի մասով։ Լավ։ Այն լավ, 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 լավ։ Իսկ այն թղթի վերաբերյալ, որը վերաբերում էր սահմանագծման, սահմանազատման, ասում էիք Ալիևը չի ստորագրելու, Ալիևը ստորագրեց այդ փաստաթուղթը։ Ժողովուրդ, ես հասկանում եմ, ես հասկանում եմ, ես հասկանում եմ, ես հասկանում եմ, հեսա կվերադառնանք սահմանազատման գործընթացին, եւ ես հասկանում եմ, որ տենց մի հատ արտահայտություն կա հայտնի, էլի, որ ասում է, երբ որ մեկը ջրի վրայով քայլի, միշտ մեկը կգտնվի, որ կասի, հա, լողանալ հաստատ չգիտի, դրա համար է ջրի վրայով։ Այդ տրամաբանությամբ եք շա։ Ինչ վերաբերում է սահմանազատման եւ սահմանագծման հետ կապված, դա մեր մեծագույն հաջողություններից մեկն է, որտեղ որ մենք ֆիքսել ենք Հայաստանի Հանրապետության, սա շարունակվում է, շարունակվում է, շարունակվում է։ Սկով իշխանություն չեք ավելի շատ։ Լսի, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ամենածայրահեղ եւ ամենավատ գնահատականներով էլ սկող, էլ պարտված, էլ դավաճան, էլ հողատու, ինչ տեսակի բան ասես, ասեցին, չէ՞։ Տեսակ 2021 թվականին ով սկեց ու ով ում սկցրեց, ով մինչև քոքը մաշվեց ու ով ում քոքը մաշացրեց։ Տեսակ։ Ձեզ դատի է տվել, Ռոբերտ Քոչարյանը ձեր դեմ դատական հայց է ներկայացրել։ Դուք տխրել էիք, որ ասում եք, որ չեն ծեծել, դրանից տխրել էիք, արժանի էիք, որ ծեծեին։ Չէ, չէ, ոչ մեկ արժանի չի, որ ծեծեն, նույնիսկ Ռոբերտ Քոչարյանը կամ իր տղան էս դահլիճում արժանի չի, որ ծեծ ուտի, նույնիսկ լրագրողները արժանի չեն, որ ծեծ ուտեն։ Ինչ որ ինչի մենք Դե ասենք Վահե Մակարյանի դեմ Քոչարյանի հարցին պատասխան, հետո Վահե Մակարյանի հարցին չմոռանաս, խնդրում եմ։ Ռոբերտ Քոչարյանը ինձ դատի տալու մասով շատ ուրախ եմ։ Եթե իմանայի, որ դատի է տալու, նույնիսկ պատրաստ էի, ես բանը վճարեի, այդ գույքը հարկա, ինչ է կոչվում, այդ պետական տուրքը պատրաստ էի վճարել, բայց դե հիմա դիմել է 9 միլիոն դրամ փող է ուզում ինձնից։ Վստահ եմ, որ այդ 200 միլիոն դոլարին այդ 9 միլիոնը ճիշտ է բան չի փոխելու, բայց էլի տենց Պետք է կրճատեք ձեր ծախսերը, որ կարողանաք վճարել։ Չէ, ես չեմ կարծում, որ նախ ինքը այդ դատը հաղթելու է, որովհետև ես որքան հասկանում եմ, ես որքան ինչ պետք է ապացուցեմ իմ ասածները, որ ես իմ գնահատականները տվել եմ, հա, այսինքն այն բանը, որ Ռոբերտ Քոչարյանին մեղադրում են մարդասպան լինելու մեջ, մարտի 1-ի, հոկտեմբերի 27-ի, Պողոս Պողոսյանի, այդ դրանք ես պետք է ապացուցեմ։ Կարծում եմ ինքը պետք է գա ապացուցի, որ ինքը մարդասպան չի, թալանչի չի եւ ինքը մենք հիմա ապացուցողական բեռը ձեր վրա է։ Դե քաղաքական պատասխանատվություն։ Որ ինձ պարտվել ես դատական նիստում, հասկանում եմ, որ դրանք լավ գիտես։ Ձեզ տենց էլ չկանչեցին հարցաքննության։ Ձեզ դե պիտի կանչեին։ Չէ, կգնա փաստաբան։ Չէ, գործ կար, վարույթ կար, որը կարճվեց։ Վարույթ կար, որը կարճվեց։ Բարեկամության երեկոն չի։ Մնացածի հետ կապված թող բոլոր գործընկերները հարցնեն, հա։ Ազգային ժողովի տարածքից, հա, պատգամավորի անցաթղթով ներս մտած լրագրողին Վահեին, հա, անվտանգության աշխատակիցների միջոցով դուրս հանել ինչքանով էր տեղին բան։ Տեսեք, գոյություն ունի կանոն, որով որ լրագրողները կարող են գործել ազգային ժողովում։ Այդ կանոնի համաձայն դուք, օրինակ, հավատարմագրում եք ստանում եւ հավատարմագրվելով կարողանում եք ձեր գործունեությունը իրականացնել։ Երբ որ պատգամավորը անցաթուղթ է իջացնում, դա նույնպես ունի իր կանոնները։ Այդ կանոնների մեջ ենթադրում է, որ օգնականը գալիս է, ուղեկցում է անձին պատգամավորի սենյակ եւ հետո ուղեկցում է սենյակից դուրս։ Ձեր նշած անձը եկել էր, նստել էր բանի, այդ հանձնաժողովի նիստին եւ լրատվական գործունեություն էր իրականացնում։ Հիմա կարելի է վերջացնեմ, կլինի վերջացնեմ։ Հիմա եկեք սենց մի բան պայման, ինչով է ձեր նշած անձը ավելի մեծ առավելություններ ունենում ձեզանից, որ դուք հավատարմագրվում եք, ինչ որ պրոցես եք անցնում, իսկ ինքը կարող է ուղղակի բանով գա անցնել, դա մեկ, երկրորդը այն անձը, ով որ իրեն թուղթ է տվել, որ ինքը ներս մտնի, նույնպես իրեն ասել է, որ պետք չի, որ ինքը գա մասնակցի եւ խնդրել է, որ իրան դուրս դնել այս պրոցեսին։ Գեղամ Մանուկյանն է այդ անձը, ես անձամբ զրուցել եմ իր հետ, ուստի ստացվում է, որ ձեր նշած անձը ուղղակի ներսի կանոններն է խախտել եւ ներսի կանոնների կանոնները բոլորի համար նույնն են։ Վերադառնանք Նարեկ Մալյանին, ասեք, լսում եմ, ինչ էիք ասում։ Նարեկ Մալյանը եկել էր Մամիկջանյանի մոտ, բայց մտել է Աղվան Վարդանյանի սենյակ, այդ դեպքում Մենք պարոն Աղվան Վարդանյանից կամ պարոն Մամիջանյանից որևիցե բողոք չենք ստացել եւ որևիցե ակնհայտ էր, ումից էր պես ստանալ, ասենք, ակնհայտ էր։ Ինչ կա։ Նախ Նարեկը Մալյան չէր եկել լրատվական լրագրողական գործունեություն իրականացնում, մեկ, երկրորդը, ինչի տանենք Մամիջանյանի սենյակ, Նարեկի Մալյան հանել են։ Ախր Գեղամն էլ չէր ուզում, որ գնա իր սենյակ, Գեղամ Մանուկյան նույնպես ասում էր, որ սխալ է։ Ժողովուրդ, տեսեք, վերջացրեք այդ, ես հասկանում եմ ձեր ցանկությունը, նախ գործընկերական առումով իրար աջակցելու, բայց եկեք ազնիվ եւ անկեղծ լինենք, հա, գոյություն ունեն կանոններ, բոլորի համար այդ կանոնները գործում է։ Հիմա դուք կարծում եք, որ ճիշտ է, որ դուք օրինակ չհավատարմագրվեք, ինչ որ ծանոթ պատգամավոր ձեզ թուղթ տա, ու այդ մարդը գա նստի, ենթադրենք, պաշտպանության հանձնաժողովից ռեպորտաժը, չէ, դա նորմալ չի։ Եթե դա նորմալ լինի, եթե դա նորմալ լինի, կանոնակարգը դա կներառի, եթե չի ներառում, ուրեմն դա նորմալ չի։ Սիմոնյան, այլ հարց տամ էլի։ Լավ էլի, լավ էլի, խնդրում եմ։ Քաղաքացիական պայմանագրի Անիծված է։ վարչության անդամի Մի հատ նորից։ Քաղաքացիական պայմանագրի վարչության անդամի թեկնածուներ են առաջադրվել։ Դուք նախ առաջադրվել եք եւ ինչ կազմ է, ովքեր են առաջադրվել, ովքեր, հա, ովքեր չեն լինի։ Կարծում եմ կոռեկտ չի, որ ես ասեմ, թե ով չի առաջադրվել։ Դուք առաջադրվել։ Ես առաջադրվել եմ, ես կարող եմ խոսել միայն իմ մասին, ես առաջադրվել եմ։ Դե թող հələ կազմը ընտրվի, չեմ կարող ձեր հարցին պատասխանել։ Դե կգա, Անցած անգամ վարչության ընտրությունները կեղծվել էին։ Ոչ, որևիցե բան չի կեղծվել։ Բայց կեղծվել էր, բացահայտ ասվեց այդ մասին։ Որևիցե բան չի կեղծվել, եղել են խնդիրներ, դրա համար եղել է վերահաշվարկ եւ պարոն Թորոսյանը, որի անունը դուք հիշատակեցիք, նույնպես վարչության անդամ է ընտրվել եւ այդ, այսպես ասած, արդյունքները ընդունել է։ Իսկ ինչ վերաբերվում է արդյունքներին, կգնաք, կնայեք, էլի դուք այնտեղ եք ելնելու տեսախցիկի։ Չեմ կարող թիմը ասել։ Այո, կազմը կմեծանա, կանանց քվոտա ենք ավելացրել, որ կանայք շատ ավելի շատ ներգրավված լինեն, էլի։ Դուք հավակնում եք վարչության նախագահի պաշտոնին։ Լսեք, անկեղծ չէ, որովհետև այդ աշխատանքը ինձ շատ է, էլի։ Ես չեմ ուզում։ Ես առանց այդ ծանրաբեռնված եմ, ինձ դժվար է հաճախ վարչության նիստերին մասնակցել։ Փաշինյանից բացի ոչ մեկ իրավունք չունի հավակնել այդ։ Բայց մենք ստեղծման օրվանից առնվազն 3 այլ թեկնած բան ենք։ Չէիք Պապիկյանին մի պահ դրեցիք, հետո Նիկոլ Փաշինյանը վտանգներ տեսավ, էդ էլ վերցրեց իր ձեռքը։ Չէ, չեմ կարծում, որ նման մտահոգություն կա եւ նման մտահոգություններ երբևիցե եղել է։ Ես ձեզ ասել եմ, ձեր մտածելակերպը մեզ համեմատել մնացած կուսակցությունների հետ մի քիչ սխալ է, մենք շատ բաց ենք եւ Արայիկ Հարությունյանն ա եղել մեր առաջի կուսակցության վարչության նախագահ, Սասուն Միքայելյանը, Սուրեն Պապիկյանը եւ միշտ թեկնածուներ ենք ունենում։ Ես ձեզ ասեմ, վարչապետը ինքն է հրաժարվել այն դեպքերում, երբ որ ինքը չի եղել, ինքն է հրաժարվել եւ այս անգամ էլ, երբ որ ես եմ իրան առաջադրել որպես վարչության նախագահ, այս ընտրություններից հետո վարչության, որը որ ինքը դառավ, ես ակնկալում էի, որ էլի հրաժարվել է եւ դրա համար մի հատ երկար տեքստ ասի, բայց այս անգամ համաձայնեց։ Ես կարծում եմ այդ պատասխանատվությունը վերցնելը ճիշտ է։ Չգիտ, ինչը։ Նիկոլ Փաշինյան։ Այո, իհարկե առաջադրել։ Ինչպես եք Սիմոնյան, ինչպես եք զավթելու Վեհարանը։ Այսինքն մեկը մյուսի ոտի տակ փորելով ասես բարձանելու եք վերել։ Լսի, երբևիցե դրա կարիքը չի եղել, որովհետև ակնհայտ է, ակնհայտ է։ Չէ, չէ։ Ես քեզ ասեմ, ես ձեզ ասեմ ավելի շատ մարդ առաջադրել ամենամինիմալ բանն է, ամառային դպրոցի 100 տեղի համար 700 դիմորդ ունեմ արդեն ես։ Հիմա ասենք, այդ ինչ բան է։ Չէ, չէ։ Վեհարանը ինչպես եք պատրաստում զավթել։ Վեհարանը իշխանություններն ինչպես են զավթելու։ Փաշինյանն է ասում, ասում է պիտի Վեհարանից հանել Վեհին եւ հանձնախումբ ստեղծել, ընտրություններ կազմակերպել կաթողիկոսի, ինչպես եք զավթելու։ Եթե դուք հիմա գալիս եք իմ հետ հարցազրույց անելու, դուք ինչ որ բան զավթում եք, ինչ ճնշում եք, նեղացնում եք, հա, Հիմա ձեզ շրջափակում։ Չէ, ուզում եմ հասկանամ, հարցը, ուզում ես արի սենց անենք, որպեսզի հասկանալի լինի մարդկանց, ովքեր որ դիտում են, որ դու տենց իբր անկողմնակալ ես եւ հարց ես տալի, որ ինֆորմացիա ստանաս, այլ ոչ թե վեհարանաս երբեք զավթելու հարցը չէ։ Իրեմ, ինչ եք կարծում, օրինակ, ինչ եք կարծում, ինչ է, բայց ինչ են կարևոր զավթել ենք։ Այսինքն, Խումբ եք ստեղծում։ Լավ, բարի։ Եկեղեցին ունի հատուկ, եկեղեցին ունի հատուկ կարգավիճակ եւ սահմանությամբ սահմանված է, որ ունի հատուկ կարգավիճակ եւ Հայաստանի Հանրապետությունը բնական է պետք է իմ նաև կարծիքով իր դերակատարումն ունի, ունենա այդ կառույցի մեջ եւ դա մեր կարծիքն է։ Գիտես ինչ, Սահմանադրությունը գրած է, որ մենք որևէ կարծիք պետքա չունենանք, այդ ոնց է, որ սահմանադրության այն հոդվածը, որ ձեզ կարող ընտրություններ, դուք չեք կարող կաթողիկոսի ընտրությունները կազմակերպել, հանձնախումբ ստեղծել։ Սպասի, ես ինչ խումբ ուզենամ, կարամ ստեղծեմ։ Այդ դուք կարաք 4-5 հոգով հավաքվեք, ասեք, մենք 3 հոգով հավաքվում եք, կամ մի հոգի ինտերնետ է ձեռ են գնում, հայտարարում է, որ ինքը լրագրող է։ Ես պետության բարձրաստիճան ներկայացուցիչ չեմ կարող ասել, որ ստեղ խնդիր կա եւ ես ուզում եմ պետությունը ուզում է այդ խնդրով զբաղվի։ Տեսեք, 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 շատ կարևոր է, շատ կարևոր է, շատ կարևոր է։ Այդ մենք միշտ մշտապես խոսացել ենք, որ այդ կառույցի հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան։ Այդ կառույցը հիմնված է հարգանքի վրա, այդ կառույցը հիմնված է հավատի վրա։ Հիմա դուք եկել եք ինձ հարցեր եք տալի, հիմա ես ներողություն եմ խնդրում ձեզանից եւ մի հարց ունեմ ձեզ։ Հռետորական հարց ունեմ ձեզ։ Արդյոք դուք սենց համարձակ լրագրողներով, այսինքն խելացի լրագրողներով երբևիցե հարցրել եք կաթողիկոսին կամ որևիցե սրբազանին, այնուամենայնիվ երեխա ունի, թե չունի։ Ես մի հարց եմ տալի, հարց եմ տալի։ Գնում եք, հարցնում եք, կարամ խոսեմ։ Գնում եք, հարցնում եք, ձեզ կներեք, ներողություն եմ խնդրում, լապշա են կախում եւ ասում են, գիտեք ինչ, այդ հարցերը, այդ այն հարցերն են, որոնք չեն տրվում եւ արդյոք ու սկսում են կոսմոսից խոսալ։ Հիմա սենց լավերով, լրատվական դաշտի, համառներով, խելացիներով, մի հատ խնդրում եմ ձեզ, կարող եք արդյոք այդ ինֆորմացիան բերել, ինձ պետք չի, ես գիտեմ որ ունի, եւ մեր հանրությանը ներկայացնել։ Ով ասաց, որ դա, ով ասաց, որ դա հիմա հանրության համար գերակա հարց է։ Լսեք, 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 եթե գերակա հարց չի, ուրեմն դա կմնա եւ կմարի, բայց այդ հարցը չի մարելու։ Ընդհակառակը 2010, դա սաղ աշխարհը գիտի դրա մասին։ 2018 թվականից սկսած այդ պրոբլեմը մշտապես եղել, կարամ խոսամ, հերիք անդադես։ Այդ պրոբլեմը մշտապես եղել է ու մշտապես իշխանությունը 2018 թվականից սկսված փորձել է դրան չանդրադառնալ, բայց այն ամեն ինչը ինչ որ կատարվում է հիմա, ժողովուրդ, առնվազն պետք է Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը ունենա նոր կաթողիկոս, ինչ որ չափանիշներին համապատասխանող։ Իրանք իրար մեջից կընտրեն, ներողություն, քաղաքացիական պայմանագրի, Լուսինե, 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 քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում չի ընտրվելու այդ կաթողիկոսը։ Այդ կաթողիկոսի չափանիշների, նոր կաթողիկոսի չափանիշների մասին գրված է հենց իրանց կանոնակարգերում եւ ախր այդ իրենք իրանք չեն, Լուսինե, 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 իրենք իրենք չեն։ Դուք հասկանում եք, իրանք պրոբլեմը կայանում է նրանում, որ իրանց ընկալումը եւ այդ ընկալումը, որ իրանք ներշնչել են ձեզ ու որոշ որ մեր քաղաքացիներին, որ եկեղեցին իրանց բանն է, դուքանն է, որ եկեղեցում իրանք կարող են անել ինչ ուզում են, ինչ հնարավոր է անել, բայց երբ որ գալիս ասում ես, գիտես ինչ, եղբայր, սա իմ հավատի, չընդհատես ինձ, չընդհատես եւս, կվերջացնեմ ու էլ երբևիցե քեզ հարցազրույց չեմ տա։ Երբ որ որևիցե մեկին չեմ տա, այդ կարգ ու կանոնը հերիք եղավ, ինձ ընդհատեք։ Ոնց, բա ինչ պիտի անեմ։ Ձեր դասատուն չեմ, որ ձեր դասատունը լինեի, տենց չէի կանի։ Եվ յուրաքանչյուր հավատացյալ մարդու համար տհաճ է, որ մտնում ես միտեղ, որտեղից քեզնից փող են մուրում։ Ես նկատի չունեմ այն մարդկանց, ասեցի չընդհատես։ Երբ որ քեզնից գալիս ասում են, դե երգչախմբին էլ 50,000 դրամ էլ պետք է երգչախմբին գա։ Հիսուս, մի րոպե, բանը, սարկավագին, ես ինչ է։ Ես եկեղեցին չեմ թիրախավորում։ Ես եկեղեցին չեմ։ Խոսեք կոնկրետ Ես ներողություն եմ խնդրում։ Ես բարձրաստիճան պաշտոնյա եմ։ Այո, բարձրաստիճան։ Երբ որ դու ինձ հարց ես տալիս, դու Հայաստանի Հանրապետությունն ես թիրախավորում։ Դուք քաղաքական, դուք մի Մի հատ հարց եմ տալիս։ Քաղաքական պատասխանատվություն ստանձնած, Ես հավատացյալ մարդ եմ։ Իրանք էլ հավատի։ Հիմա այդ մարդիկ, հիմա այդ մարդիկ սեքսով կարող են զբաղվել, թե չեն կարող զբաղվել։ Այդ մարդիկ, դա իմ, դա այնքանով է իմ գործ, անի սպասում։ Դա, եթե դա վերաբերվում է, եթե դա վերաբերվում է հավատին, եթե դա վերաբերվում է, եւ ես կուսակրոն ինչ որ մեկն եմ, այո, դա կարող է հանրության քննարկման հարց դառնալ։ Իհարկե, ինչ վերաբերում է, ես ինչ վերաբերում է, ինչ վերաբերում, դա ոչ մեկին չի, դու մի եթե զազրախոսությունների եւ անձնական դու դա քեզ չի վերաբերում, դա ոչ մեկին չի վերաբերում, ներսի, լսի, այո, որովհետեւ ես կուսակրոն չեմ։ Իմ անձնական կյանքը որևիցե մեկին Okay, մի ընտրի ինձ, մի ընտրի ինձ, Անի ջան, Անի ջան, չի կարելի նման բաներ խոսալ։ Քննարկել ով ումից է երեխա ունեցել, եթե ինքը կուսակրոն չի, որ լրագրողը ում է տա քնում, ումից փող ա վերցնում, չի կարելի։ Ես քեզ արգելում եմ, լսի Անի, ուշադիր լսի, ուշադիր, ուշադիր լսի, պիտի պատրաստ լինեք նմանատիպ հարցադրումների։ Ուշադիր, ես բոլոր հարցադրումներին պատրաստ եմ, բայց ես էլ ընտրության մենք դարձնենք Ես քեզ արգելում եմ, ես քեզ արգելում եմ ամենավատ ընդդիմադիրի, ամենավատ իմ ընդդիմախոսի ընտանեկան կյանք, անձնական կյանք մտնել։ Դու դրա իրավունքը չունես, ես նույնպես դրա իրավունքը չունեմ։ Մենք խոսում ենք այլ կառույցի մասին։ Այդ կառույցը հենված է հավատի եւ հարգանքի վրա։ Ես որևիցե մեկի տվյալներ չեմ հավատա, Անի ջան, ես որևիցե մեկի, որ շանտաժ անեի, շատ շուտվանից գնացած կլինեմ։ Որևիցե մեկը շանտաժ չի անում, որևիցե մեկը նման բան չի, բայց դու չափդ իմացի։ Պարոն Սիմոնյան, գործարար Սամվել Կարապետյանն է այս թեմային։ Ո՞վ է Սամվել Կարապետյանը։ Գործարար։ Կարամ տեսնեմ դեմքը։ Հա, հա, ներողություն, չգիտեի։ Իսկ թվաց մեջ չէ, ես գիտեմ մեր մոտ ինչ որ բան է։ Նա ասում է, որ մի փոքրիկ խմբակ մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը, հարձակվել է հայ եկեղեցու, հայ ժողովրդի վրա եւ ասում է, եթե քաղաքական գործիչներին չհաջողվի, ապա մենք մեր ձևով ենք միջամտելու եկեղեցու դեմ արշավին։ Սա ինչպես եք մեկնաբանում, մենք մեր ձևով ենք միջամտելու։ Չեմ ուզում մեկնաբանեմ, որովհետեւ եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու դեմ որևիցե մեկը որևիցե բան չի անում։ Մենք բոլորս հանդիսանում ենք հայ առաքելական եկեղեցու հետևորդներ եւ պարոն Կարապետյանի դիտարկումները կարծում եմ տեղին չէ։ Այլ հարցեր կան։ Շնորհակալություն։ Հա ջան։ Սկելու եւ սկացնելու թեմային է։ Ով էր սկում։ Դուք ասացիք պիտի լողան։ Այո, այո, որ լինեն մարդիկ, ովքեր որ քայլում են ջրով, կասեն, որ վերջացնում։ Չգիտեմ, սկող ասեմ, թե սկացնող ասեմ, ընդդիմությունը խորհրդարանական իմպիչմենտի գործընթաց է նախաձեռնել, պարոն Սիմոնյան։ Բայց կարողացել է նախաձեռնել։ Ամեն դեպքում պրոցեսը ազգային ժողովի պատերից ներս է թափանցել։ Խնդրում եմ ձեր դիտարկումները այս անգամ կհաջողվեն ձեր ընդդիմադիր գործընկերները։ Ծիծաղելի գործընթաց է։ Ես զարմանում եմ Սերժ Սարգսյանը ոնց է այդ գործընթացին տենց սատարում եւ Ռոբերտ Քոչարյանը ոնց է ձևանում, որ իրանք այդ գործընթացին տենց այդ խաղը անկեղծ ասած տենց պոպկորնը ձեռներս նստած վայելում ենք, չենք հասկանում ինչի համար է այդ ամեն ինչը արվում եւ անկեղծ չեմ հասկանում։ Գիտեք ինչ, մեկ-մեկ տենց նստում մտածում, ասում ես, լավ, բա ինչ վերջը, ինչ, այսինքն պլանը որն է, անկեղծ ասած ժամանցային բան է դառել։ Բայց հերթական անգամ հաշվի առնելով ուժերի հարաբերակցություն ազգային ժողովի, ըստ ձեզ սա ինչ որ քաղաքական նպատակ հետապնդող գործընթաց է, թե գործընթաց է ուղղակի ընդդիմադիր ֆորումի մեջ։ Դե ոնց կարա քաղաքական նպատակ հետապնդի։ Ուզում հասկանամ այդ նպատակը որն է։ Իրանք ենթադրում են, որ ինչ որ ձայներ են հավաք կամ ինչի է բերելու, ասենք սկի դալիս չեն գալի, նիստերի չեն գալիս, հիմա ընտրություններին է 350 օր բան է մնացել մոտավորապես, հա, ուզում հասկանամ այդ ինչ է։ Կարող է վերջում այդ խաղի մասնակիցը դառնալ։ Անի ջան, սեփական չափանիշներով ես չափում, հերիք եղավ, եղավ։ Բոլոր հարցերի մեջ քո սեփական մտածելակերպը, լսի, լսի, քո սեփական, լսի, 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 քո սեփական փորձը բոլոր հարցերի մեջ, քո սեփական մտածելակերպը մի դիր, դա վատ տպավորություն է տալիս։ Պարոն Սիմոնյան, վարչապետի բոլոր հարցերին։ Վարչապետի աշխատակազմը մասամբ ֆինանսավորում է, կրծվել է նորաձև շարժումը, որոնց Նիկոլ Փաշինյանն է մասնակցում, բայց այդ գումարի չափը չի հայտնում հանրությանը։ Սա մտահոգիչ չէ՞ քաղաքացու։ Տեղեկություն չունեմ, չեմ կարող։ Դե ես հայտնեցի ձեզ։ Չէ, չգիտեմ, հիմա տենց պետք է մի հատ շատ բան կարաս հայտնես, ես պետք է մի հատ այդ հարցին ծանոթանամ, տեսնեմ նաև ձեր ասած հասցեատերը ինչ պատասխան ա տալիս։ Դուք մամուլ չեք կարդում Երևանից։ Լսի, կհավատաս, արդեն շատ բաներ չեմ կարդում, որտեվ ես եմ հիմնականում մամուլի հիմնական վերնագրերը ստեղծում, իսկ ես ինքս ինչ չեմ կարդում։ Հա, հա, մի օր համեմատական կանցկացնենք, կտեսնենք որևիցե այլ լրագրող կամ քաղաքական գործիչ, բացի մի քանիսից, ով է ավելի շատ վերնագիր տալիս, եւ ես քեզ վստահեցնում եմ, առաջի 2-3-ի մեջ առնվազն ես միշտ կամ։ Շատ վերնագրեր տալիս։ Լուսինե ջան, նորից եմ կրկնում, այ արի, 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 արի։ Շմայսի մասին խոսացիր, իմիջիայլոց պետք չի այդ մարդուն տենց ածականով դիմել, ինքը Առաքել Մովսիսյան ասեք, շատ լավ է, շատ լավ է, Առաքել Մովսիսյան տալիս է, չէ՞, այդ բաները։ Փաշինյանին էլ կհորդորեք, որ Շմայսով չդիմի, այլ անունը Լսեք, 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 լսեք։ Նախ կբերես կտենամ, որ դե եմ տենց դիմել։ Ես որևիցե մեկին, երբ որ ինչ-որ բան հորդորում եմ, ես դա անում եմ այն ժամանակ, երբ որ գտնում եմ ճիշտ։ Եթե գտնեմ ճիշտ, այո, կհորդորեմ, բայց ով ինչ ասում է, իր վրա վերցնում է այն պատասխանատվությունը, ինչ որ ինքը ասել է։ Այլ չէ, դե Լուսինեն գիտես ինչ, ասենք Լուսինեն տենց գալիս է, մի հատ հարց տալիս ու գնում է, իրան թվում է լրատվությունը է դա։ Այլ հարցեր ունես, Անի ջան։ Վստահ ես։ Չէ, բայց դու սենց դες քեզ ինչ թիրախավորում, դու քեզ դու վիկտիմ վարքագիծ դրսևորող լրագրող ես։ Քեզ կարելի է մի քիչ երկար ասել բարև, դու արդեն բան ես, մտածում ես քեզ թիրախավորում։ Դե,